մարդուն ստեղծել է Աստված։ Եվ առաջիկ հանդակագործ Աստվածն էր, որ կերտեց Ադամին։ Հետո Եվային պարզ է շարունակություն էր, այդպիսի կապակցություն կա Աստծու և քանդակագործի միջև։ Աստորեն կրում ենք այն, ինչ որ Աստված առաջինը ինքը կատարել է։ Փոքր ժամանականից սիրում էի քանդակել, չգիտեի քանդակել ինչա, բայց քանդակում էի։ 5-6 տարեկանից փոքր եմ շատ սկսել և շատ էի սիրում, չոր մի բան անել այդպես։ Հետո արդեն Պիոներ պալատ, Հերլեմեզյան, Գեղարուստա թատերական ինստիտուտ, հիմա էլ դասավանդում եմ, ճիշտն ասած, այնտեղ քանդակի ամբիոնի վարիչն եմ։ Քանդակագործի գործը աշխարհում երևի ամենադժվար գործերից մեկն է։ Քանդակագործը նախ սկսում ես մտքից, էսքիզ ես անում, մտածում ես, թե ինչ անես, որ հետաքրքիր լինի, թե կուս պորտրետ լինի, բան մտքից, հետո անում ես կավից, կավը ձուլում ես գիպսից, գիպսից տեղափոխում ես քարի վրա կամ բրոնզի վրա կամ փայտի վրա, այդ մի քանի ամիս է պետք, որ այդ բոլորը անես։ Մեկ մի փոքր մաս տեսակ շատ դժվար է քանդակագործը։ Մեկ-մեկ ասում եմ, բա չես ծանրանում, ես իմ առաջ ինչ եմ խնդիր դնում։ Ամենակարևոր մարդկային էությունը գտնել, եթե քանդակում ես, ասենք, քանդակել եմ Համոս Սահյան, մեծ արձանը Սիսիանում դրված, Ներսես Աշտարակեցի բազալտից է, երկուսն էլ բազալտից եմ արել, իմ համար առաջնայինը այդ մարդկանց էություններն են։ Անգամ Համոս Սահյանին ասի, աշխարհում ամենալավ բանը ինչ ասեց, լավ մարդ։ Եվ դա ինձ համար ոնց որ արդեն օրենք լինի, այդ տղաները հիմա դրսում աշխատում են, հրաշալի մարդիկ են, պատվիրաններն էլ են կատարում, հավատել ունեն, ամեն ինչ էլ ունեն, այդ ես շատ եմ հավանում սուսուփուս աշխատող, առանց դժգոհելու այդ մարդկանց, այդ տղաները այդպիսին են, հարությունը և մելիքը։ Տղաները ինձ օգնել են, որ աշտարակեցին Տաշենք, սարսափելի ձմեռ էր, 2007 թիվն էր, զուբիլը դնում էին քարի վրա, քարը սևանում էր, այսինքն հալվում էր, սառուց, հետո կպնում էր զուբիլը քարին, մի քիչ հետո սառում էր, կպնում էր, բայց մենք այնքան հավեսով էինք Տաշում, չզգացինք, թե ցուրտը ոնց հաղթարեցինք։ Ես հրեխպարուն էի Բաղդասար Արզումանյան, որ շատ եկեղեցու հետ կապված էր, խորհրդի անդամ էր, 11 եկեղեցի գծել և վերանորոգել, վերականգնել, ինքն էր ինձ ծանոթացրել Վազգեն Վեհափառի հետ։ Վեհափառը հրեխպարուս Բաղդասար Արզումանյանին ասել էր, որ նվերներ է ուզում տալ։ Տեսավ ինչ գործեր եմ արել, ասեց, ուզում եմ պատվեր տալ, որ դուք այդպիսի գործեր անեք, ռելեֆներից մեր նշեց ինձ ցուցակտովեց, որ այդպես ուզում է, և ես սկսեցի անել այդ չիկանկաները, և մի երևի 400-500 հատ արել եմ, հաճույքով է անում, բացի այդ ուսումնասիրում էի նաև հայկական հարթաքանդակները։ Եվ որ մոտիկից ճանաչեցի Վազգեն Վեհափառին, ես հասկացա, որ կյանքում էլ սրբություններ կան,
շատ եմ սիրում իրան, շատ մեծ հզոր մարդ էր, մարդկային մեծ հատկություններ ուներ։ Ես կուզեի, որ ավելի շատ լինի հոգևորականի դերը մեր ազգի յուրաքանչյուր մարդու մեջ։ Կուզեի, որ հոգևոր աշխարհը ավելի ներգործուն լինի մարդկանց վրա, քան կա։ Բարությունը, մարդկայնությունը, գեղեցիկը, չարության վերացնելը, դրանք աստվածային արդեն երևույթ են։ Մարդուն աստվածն է ստեղծել, ուրեմն իր էությունից մի բան դրել է մարդու մեջ, աստուն նման ենք, չէ, մենք այդպես ենք ասում։ Ամեն մարդու մեջ կա բարի և չար կողմեր։ Ինչքան մեծ լինի բարի լինելը, ինչքան մեծ լինի լավ գործերը, այդքան ավելի աստված ավելի շատ է։ Ես գործերով եմ պատկերացնում, որ այդ հավատը գործերով է, եթե լավ գործեր ես անում, նշանակում է աստված քեզ այդ շնորհքը տվել է, և այդ շնորհքը պետք է օգտագործես դեպի բարին, դեպի մարդկությունը, առողջ միտք արտահայտես, որ մյուսներն էլ լիցքավորվեն և կարողանան լավ ապրել։ Ես այդպես եմ պատկերացնում, որ աստված կա և այդ փոխը տալիս է, ասենք, մանավանդ նկարիչին, քանդակագործին, որ այդ փոխանցի դիտողին,